Այստեղ կարևոր բան ասվեց նախագահի կողմից, որ ոչ թե անձերի, այլ յուրաքանչյուր անձ, որոնք պրոֆեսիոնալ են, որոնք կարող են, որոնք ապացուցել են, որ կարող են օգուտ բերել մեր երկրին, պետականության շինարարության այս նոր հատվածում, ուրեմն նրանց հնարավորությունները կօգտագործվի։ Սա կարծում եմ չափազանց կարևոր է, որպես գաղափար, որպես սկզբունք, որ պրոֆեսիոնալները, մարդիկ, որոնք կյանքի ընթացքում ապացուցել են, որ կարող են, եւ այդ կարողությունները պիտի օգտագործվի արդյունավետ աշխատանքի կազմակերպում։ Կառավարության մասին ասվեց, որ մենք կառավարության առաջ խնդիր ենք դրել կառավարման մեխանիզմը ավելի արդյունավետ դարձնել։ Եվ կարծում եմ, այստեղ որևէ մեկը չենք կարող ասել, որ քայլեր չի արվել այդ ուղղությամբ։